Շնորհակալություն, պարոն Փաշինյան, իմ հարցը քաղաքական է, կարող եմ տալ։ Անցած տարի ես ազգային ժողովի համարային դպրոցի սանեմ, մենք հանդիպում ունեցանք սեպտեմբերի 2-ին, երկրորդ հարցն է ուզում տալ, բայց չկարողացա, հիմա եմ ուզում հարց տալ։ Շատ լավ։ Հարցս հետևյալն է, ինչպիսին է ներկապուլում պետություն եկեղեցի հարաբերությունը։ Կարծում եմ, որ երբ որ պետությունն ու եկեղեցի միախառնվում են իրար, դա հենց ավելի վտանգավոր բան չկա։ Եվ պետությունը պետք է զբաղվի իր գործով, եկեղեցին պետք է զբաղվի իր գործով։ Չնայած պետք է ասել, որ դրանք ստերիլ իրարից միշտ չի, որ տարբերակվում և տարանջատվում են, որտեվ շատ հարցեր կան, որ խաչվում են։ Օրինակ, ամենա երկար քննարկված մի օրինակ բերեմ, որ եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին, օրինակ ուզում է, որ մի շարք ապրանքներ, երբ որ ներմուծվում են եկեղեցու կարիքների համար, այդ ապրանքները ճանաչվեն բարեգործական և մաքսային և այլ վճարների չենթարկվեն։ Օրինակ, այդպիսին է պարաֆինը, որից մոմ են պատրաստում։ Մենք այդտեղ շատ լուրջ սկզբունքային խնդիրներ ենք տեսնում։ Սկզբունքային խնդիր համար մեկ, եթե պարաֆինը մենք, օրինակ, մաքսազերծում ենք որպես բարեգործական ծրագրի մաս, ուրեմն մոմը պետքա չվաճառվի։ Մենք ասում ենք, շատ լավ, մենք պատրաստ ենք դա անել, բայց մոմը մի վաճառեք, ուղղակի դրեք, հավատացյալները թողան, վերցնեն, գանձանակ թող լինի, ով ինչքան ուզենա, այնքան վճարի, որովհետև օրենքին հակասում է, օրենքը ասում է, որ եթե բարեգործական է, դու դա հետագայում չես կարող գումար դրանից ձեռք բերել։ Երկրորդ տարբերակներն է, որ մոմը ամբողջությամբ վաճառվի, արձանագրվի, համապատասխան հարկերը վճարվեն պետական բյուջե, բայց մենք ասում ենք, վճարած ամբողջ հարկերը և դեռ մի բան էլ ավելին կվերադարձնենք եկեղեցուն, այսինքն կառավարությունը պետական բյուջեի համար ոչ մի բան չի պահի, պատկերացրիք չէ, այսինքն տալցենք երկու տարբերակ, կամ պարաֆինը, որից մոմը պատրաստվում, համապատասխան վճարներով չի գանձվում և այդ պարագայում իրոք դառնում է բարեգործական ապրանք և մեր եկեղեցիներում մոմը չի վաճառվում, անվճար է տրվում, որը իմիջիալոց մեր կարծիքով ավելի մեծ եկամուտներ կարող է բերի եկեղեցում, որտեղ օրինակ Հայաստանում եկեղեցիներ կան, մեկը ես գիտեմ, որ այդ սկզբունքով աշխատում և փորձը ցույց է տալիս, որ այդ գանձանակի տարբերակով ավելի շատ գումարներ են հավաքագրվում, քան թե ուղղակի վաճառքի տարբերակով, կամ էլ մոմի վաճառքը տեղի ունենա և բոլոր իրերի վաճառքը, ոնց որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը համապատասխան, դրանից գանձվեն հարկեր տուրքեր, և ես և կառավարությունը ասում ենք, որ մենք ամբողջ ինչ որ հավաքագրվում է, ամբողջը կվերադարձնենք եկեղեցում, եկեղեցու գործունեության համար։ Նկատի ունեմ, այսպիսի խաչվորդ տեղեր կա, և մեր սկզբունքն է նա, որ պետք է հարաբերությունները լինեն իրավական, օրինական, և Հայաստանի Հանրապետության օրենսդրության և սահմանադրության շրջանակներում, բայց կա նաև հետևյալ հանգամանքը, եթե եկեղեցին ուզում է քաղաքական գործունեություն ծավալի, Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, կարող են նաև քաղաքական գործունեություն ծավալել, ոչ մի բան չի խանգարում, որ կուսակցություն ստեղծեն և այդ կուսակցության շրջանակներում նաև քաղաքական գործունեություն ծավալեն, ինչը կարծում եմ ավելի ազնիվ կլինի և ընտրողների առաջել և այլ քաղաքական մրցակիցների հետ էլ կլինեն նույն հարթության վրա։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, եկեղեցին չի կարող բարձր լինել պետությունից, չի կարող ուղղակի։